Անշարժ գույքի խոշոր եւ երկար սպասված գործարք, վաճարկ մայրաքաղաքի կենտրոնում։ Կառավարության որոշմամբ արդարադատության նախարարության նախկին այրված շենքի հողամասը կես հեկտար մակերեսով ձեռք է բերում արգենտինահայ գործարար Էդուարդո Էրնեկյանը։ Գործադիրն այսօր պետգույքի կառավարման վարչությանը թույլատրել է ուղարկի վաճարքի ձևով եւ կադաստրային արժեքով տարածք գնելու իրավունք տալ բիզնեսմենի կողմից կառավարվող Սվարթնոթոթականում գրանցված Տանգո ընկերությանը։ Էրնեկյանի թիմը հանրապետության հրապարակի մոտ գտնվող գոտում պետք է հասարակական նշանակության շինություն կառուցի մինչև 2015 թվականը։ Այս պայմանագրությամբ արդեն իսկ քննիրը լուծված է, լրացուցիչ խմբականակը արդեն իսկ Հայաստանի Հանրապետությունում է։ Վերջապես անձնագրերի դեֆիցիտի հարցը երկրում լուծվեց, փաստաթղթի արտասահմանում տպագրված հերթական խմբականակը Հայաստան է մտել։ Հերթերում օրերով սպասող եւ նյարդայնացող մարդիկ կարող են գնալ իրենց նոր անձնագրի հետևից։ Նրանք, ովքեր հույսները չէին կորցրել եւ հետ վերադարձել երկրից դուրս արձակուրդն անցկացնելու տոմսերը, կարող են շտապել ճամփորդության։ Բնակչությանը խիստ անհանգստացնող անձնագրերի հարցի հետ միասին կառավարության նիստիաշեփ կաուրակարգ է մտել մեկ այլ աղմկահարույց Սևանից լրացուցի ջուր բաց թողնելու խնդիրը։ Որոշվել է հուլիսյան առատ անձրևների շնորհիվ փակայերաշտային ջրառի համար առայժմ տալ 35 միլիոն խորանարդ մետր։ Հետո, եթե կարիք զգացվի, կմտածեն ջրբաց թողումն ավելացնելու մասին։ Միաժամանակ Սևանալճի կենտրոնական, անմիջական եւ ոչ անմիջական գոտիներում արգելվել է փոքր հեկերի կառուցումը։ Այս ռեժիմը հնարավորություն է տալու, որ մենք խնայողաբար եւ վերահսկելի դարձնենք այս գործընթացը ջրի օգտագործման։ Նոր արտադրամաս է ձևավորվելու, որի արդյունքում այս ծրագրի շրջանակներում նախատեսվում է ներմուծել շուրջ 1.4 միլիարդ դրամի սարքավորումներ եւ իրականացնել համապատասխան ներդրումներ։ Աշխատատեղերի քանակը կհասցվի մինչեւ 150-ի։ Երկիր բերվող նոր հոսքագծի ավելացված արժեքի հարկը բյուջե ուշ կգանձվի, որ Հայաստանում փրփրուն գինիների արտադրությունը չուշանա։ Հերթական արտոնությունը պետությունը տվեց Հանրապետությունում շամպայն գինիների թողարկում սկսող Արմենիա Վայն ընկերությանը։ Ձեռնարկությունը ներքին եւ արտասահմանյան շուկահանվող գինիների կողքին մտադիր է սպարողին առաջարկել նաեւ սպիտակ եւ վարդագույն երանգներով 4 կիսաչոր ու կիսաքաղցր փրփրուն թեթև ալկոհոլային ըմպելիքներ։ Ընդ որում շամպայն գինիները ստացվելու են ոչ թե լիմոնադի կամ հանքային ջրի նման արհեստականորեն գազավորելու, այլ բնական խմորման ճանապարհով։ Հենց դրա համար է ներկրվում եվրոպական ժամանակակից թանկարժեք տեխնոլոգիան։ Ընկերության ֆրանսիացի գլխավոր խորհրդատուի առաջարկով ծրագրի խորհրդատուն փորձագետ գինեգործ Պաոլո Պիերանե Իտալիայից։ Նոր արտադրությունը Արմենիա Վայնը վստահել է ֆրանսիական Բորդոյից Երևան մշտական աշխատանքի հրավիրված Մաթյու Բեսոնեին։ Տարվա վերջին արդեն ամանորի տոների առիթով հույս ունեմ կկարողանանք այս պարողին առաջարկել Արմենիա Վայնի արտադրության նոր շամպայն գինիներ։ Գործընթացը դեռ նոր է սկսվում, բայց վստահ եմ կհասցնենք։ Մինչ Հայաստանը դանդաղում է, վրացիները նորից մեզանից առաջ ընկան, այժմ էլ բացառիկ իրավունք են ստացել գինու բնորան ձևակերպումը Եվրամիությունում օգտագործելու համար։ Սա այն դեպքում, երբ Երևանը հանգիստ կարող էր ձեռք բերել եվրոպական շուկաներում գովազդային մեծ ուժ ունեցող այդ բառակապակցությունը, մանավանդ որ հնագետները հենց մեր մոտ նախորդ տարեսկզբին Վայոց ձորի հայտնի Արենի քարանձավներում հայտնաբերեցին աշխարհում ամենահին 6000 տարի առաջ օգտագործված գինու մառանը։ Պետական որոգակը պետք է զբաղվի ազգային բրենդերի ստեղծմամբ, առաջ մղմամբ կամ ում մեղքով է նման գործընթացները մեր մոտ ուշանում, միջև հիմա որևէ չինովնիկ չի պարզաբանել։ Փաստն այն է, որ Վրաստան գինու բնորան գրությունն օգտագործելուց առաջ էլ մեր հարևանները հաջողացրել էին իրենց ազգային կերակրատեսակների շարք մտցնել մրգային քաղցր սուջուխը, հարիսան և Կովկասի ժողովրդների կողմից պատրաստվող մի շարք ուտեստներ։ Նինիշնի կրիզիս պադալ խարոշի ուրոք։ Չքնաժամը բոլորից լավ դաս տվեց, այնպես որ վերակառուցման եւ զարգացման եվրոպական մեր բանկում նույնպես որոշվել է մարդկանց հնարավորություն տալ ազգային արժույթով Հայաստանի դեպքում դրամով վարկ վերցնել։ Դրամային վարկերը սպառողներին շատ ավելի ձեռնտու են, քանի որ դոլարը հատկապես վերջերս թանկանալով մեծացնում է մարդկանց պարտքի բեռը։ Մյուս կողմից հայաստանյան ընտանիքների եկամուտը հիմնականում լինի դա աշխատավարձ, թե այգուց ստացվող գումար դրամով է։ Գաղտնիք չէ, որ արտարժույթով վարկ տալու հարցում որպես կանոն բանկերն են շահագրգռված։ Իրավիճակը փոխելու նպատակով վերակառուցման և զարգացման Եվրոպական բանկը Արարատ բանկին 7 միլիոն դոլարի վարկ է տալիս հաճախորդներին գումարը դրամով հասցնելու պայմանով։ Վարկի առավելագույն չափը կլինի 300 000 դոլարին համարժեքը։ Մարման ժամկետը ամենաշատը 5 տարին։ Փողը նախատեսված է արտադրության, առևտրի և սպասարկման ու շինարարության ոլորտի միկրո, փոքր և միջին չափի տնտեսվարողներին ֆինանսավորելու համար։ Նոր հատկացման շրջանակում Արարատ բանկը փորձնական ծրագրով 1 միլիոնի էլ դրամով գյուղվարկեր է առաջարկելու շուկային։ Փորձագետներն ասում են, ավելի լավ է մի քիչ բարձր տոկոսով, բայց դրամով վարկ
վերցնել քան թե դոլարով։ Տոկոսները կլինեն մոտավորապես 14-15% դրամով։ Ժամկետները կլինեն տարբեր։ Սիրիա հայերին Հայաստանում ժամանակավոր կացարաններ, եթե ոչ մշտական դրամադրելնա, աշխատանքային կազմակերպություն կամ ռեզերվ ստեղծել։ Սիրիա հայերի արժանավայել ներգաղթը Հայաստան կազմակերպելու պահանջով կառավարության Բաքուն պիկետ է կազմակերպել։ Սփյուռքի նախարարությունը պետք է շտապ զբաղվի խնդրով, այլապես իրաքահայերի պես Սիրիա հայերն էլ կցրվեն ամբողջ աշխարհով։ Ամփոփված վերջին տվյալով քաղաքացիություն ստանալու խնդրանքով Սիրիայից Հայաստանի անձնագրերի եւ վիզաների վարչությունը դիմել արդեն 3248 անձ։ Ինֆորմացիոն տեխնոլոգիաների ձեռնարկությունների միությունն իր հերթին ոլորտի ընկերություններին կոչ արել գործի ընդունել Սիրիա հայ ծրագրավորողներին, նրանց առաջարկել գրանցվել հատուկ կայքում։ Փախստականի կարգավիճակի համար առայժմ մեր երկրի միգրացիոն գործակալությանն է դիմել 14 մարտից բաղկացած Սիրիա հայ 6 ընտանիք։ Պետության հնարավորություններն այս առումով խիստ սահմանափակ են։ Ունենք ընդամենը 1 ապաստան 41 մահճակալով։ Մահճակալների մեծ մասը արդեն զբաղված է, բայց նաև այն նկատ ունենալով, որ կարող է խոսք ավելանա, մենք մեր եղած բոլոր ռեզերվները նախատեսել ենք տրամադրել իրենց, մասնավորապես Դարբնիկում ունենք շենք, որտեղ 12-13 սենյակներ կա, այլ հանրակացարաններում սենյակները նույնպես կարիքի դեպքում օգտագործվի։ Անվտանգության պահանջներին չհամապատասխանող ապրանք թողարկելու եւ իրացնելու համար քրեական պատասխանատվության կենթարկվի քաղաքացի Սերո Բոզոյանը։ Քնիչները պարզել են, որ հենց նա է անձը, ով մեղավոր է Հանրապետության հրապարակում փուչիկների պայթյունի դժբախտ պատահարի համար։ Իրավապահները բացահայտել են, որ քաղաքացի Բոզոյանը փուչիկներ լիցքավորող ֆիրմա չի ունեցել անձամբ զբաղվել այդ գործով, այնպես որ միայնակ պատասխանատվություն կկրի։ Մեղադրանքն առաջադրվել է քրեական օրենսգրքի 279-րդ հոդվածի 2-րդ մասով, պատիժը՝ տուգանքի 300 000-ից 500 000 դրամի չափով կամ ազատազրկում առավելագույնը 5 տարի ժամկետով։ Հրդեհի ստուժածների ֆինանսական փոխհատուցման կամ այրվածքներ ստացած անձանց բուժման նպատակով բյուջեի ծախսերի վերականգնման պահանջ սահմանված չէ։ Մեղադրյալ Բոզոյանի նկատմամբ, որպես խափանման միջոց կիրառվել է ստորագրությամբ բնակավայրից չբացակայելը։ 20 միլիոն առաջ տեղ, 15 միլիոն երկրորդ տեղ, երրորդ տեղ 10 միլիոն։ Գումարային այս շահումները Լոնդոնի Օլիմպիական խաղերում ոսկե, արծաթե կամ բրոնզե մեդալ նվաճող մեր սպորտսմենների միայն պետ բյուջեից սպասվող պարգևատրումն է։ Հրախուսման այդ փողին ազգային Օլիմպիական կոմիտեն ավելացնելու է կրկնապատիկը՝ տա համապատասխանաբար 40, 30 և 20-ական միլիոն դրամ։ Միայն թե մեդալ շահեն 25 հոգանոց մեր թիմին Մեծ Բրիտանիա ճանապարհելուց առաջ, հայտարել է սպորտի նախարարը։ Բացի այդ, ըստ Հրաչի Ռոստոմյանի, ուժի մեջ է մնում ՀԱՕԿ-ի նախագահի կողմից Պեկինի խաղերի շեմին տված խոստումը, որ Հայաստանը ներկայացնող Օլիմպիական չեմպիոնին պարգևատրելու է 1 միլիոն դոլարով։ Խոսվում է, որ ոսկի նվաճող ռուս մարզիկներին Մոսկվան պարգևատրելու է 120 000 դոլարով։ Ֆինանսական այս խոստումները սպորտի և սպորտսմենների համար որքան էլ լրացուցիչ, իրականում բավական էական դեր ունեն։ Հայտնի է, որ անկախ Հայաստանին Օլիմպիական ոսկի բերած մեր միակ մարզիկը, ըմբիշտ Արմեն Նազարյանը, 1996 թվականին որևէ գումար չստանալով տեղափոխվել է Բուլղարիա։ Այդ երկրի դրոշի տակ հերթական ոսկին նվաճելուց և լիուլի պարգևատրվելուց հետո, ինչպես մարզիկներն են ընկերական նախանձով նկատում, հիմա ապրում է թագավորի պես։ Վիճակահանությունը Վիվասել MTS-ին է, խաղարկությունը սովորականներից չէ, ընտրում են հաջողակներին։ Մայիսի 14-ից մինչև հունիսի 10-ը ընկերության սպասարկման կենտրոններից համատաբար թանկարժեք սարքեր, HTC պլանշետային համակարգ, BlackBerry Board 9700, Samsung Nexus S հեռախոսներ կամ MTS Connect Diamond USB մոդեմ ձեռք բերած գնորդներից։ Ամենամեծ նվերը ուղեգիր է 2 անձի համար դեպի ֆուտբոլի Եվրոպայի առաջնությունում հաղթանակած Իսպանիա։ Մնացած 288 հաջողակներին կտրվի արժեքավոր բջջային սարքեր։ Շահողներին կիրազեք են զանգելով, անունները կտեղադրվի ընկերության կայքում։ Հուլիսի 19-ին Nasdaq OMX Armeni հարթակում արտարժույթի առուվաճարկ չի իրականացվել։ Հուլիսի 20-ի համար ձևավորված տրադրամի փոխարժեքները հետևյալն են։